Վալերի Ֆարնսվորթը եւ նրա նման հազարավոր մայրեր այլևս դժվարությամբ են մանկական սնունդ հայթայթում։ Նրա 5-ամսական որդին Հարիսոնը ունի կրծքի կաթի նկատմամբ անհանդուր ժողականություն, ուստի մայրը կերակրում է նրան հատուկ կաթնախառնուրդով։ Բացի այն, որ շատ դժվար է խանութներում գտնել այդ կերը, գտնելու դեպքում էլ դրանց վրա 20% հավելագին կա։ Արդեն 1 տարի է ԱՄՆ-ում մանկական կերերի պակասի խնդիր կա։ Մատակարարման շղթայի խափանումները սրեցին ճգնաժամը, որն ավելի վատթարացավ, երբ կաթնախառնուրդ արտադրող երեք ընկերություններից մեկը փակվեց արտադրանքի զանգվածային հետկանչումից հետո։ Ըստ Datasembly-ի, այժմ ԱՄՆ-ի խանութներում առկա կաթնախառնուրդների քանակը 43%-ով կրճատվել է։ Մայրերը ստիպված են խանութից խանութ գնալ մանկական կեր հայթայթելու համար։ Ջորդան Վելտրանը չի կարողացել կրծքով կերակրել իր առաջնեկին և այժմ անհանգստանում է, որ երկրորդ երեխայի դեպքում ևս նույնը կլինի։ Երեք ես գնացի Walmart և տեսնելով, որ ընդամենը 1 տուփ կաթնախառնուրդ կար դրված, մտածեցի, որ պետք է նախապես գնեմ ապահովության համար։ Փորձագետները հիշեցնում են, որ արհեստական կեր ստացող երեխաների համար միակ տարբերակը մանկական կաթնախառնուրդն է։ Սպիտակ տունը հայտարարել է, որ չեն թերացել և համապատասխան քայլեր են ձեռնարկել։ Մենք աշխատել ենք արտադրողների հետ, ինչի արդյունքում նրանք ավելացրել են արտադրությունը 30-ից 50%-ով։ Մինչդեռ բժիշկները զգուշացնում են ծնողներին կաթնախառնուրդներ չպատրաստել ինտերնետից վերցրած բաղադրատոմսերով և առցանց ձեռք չբերել դրանք։ Երբեք չենք կարող վստահ լինել, որ այդ մանկական սննդի տուփերը չեն բացել և դրանց ինչ-որ բան չեն խառնել։ ԱՄՆ Սննդի և Դեղերի Վարչությունը հայտնել է, որ կհեշտացվեն արտերկրյա արտադրանքը ԱՄՆ ներմուծելու մինչ այժմ գործող խիստ կանոնակարգերը։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։